Ուրեմն կուզեի գործից հոգնած, ճլորած, մի կերպ պռոբկեկով խցկված գայի հասնեի տուն, կիսուրս ասեր. «Էսօր մեր բարեկամներն են գալու», ղռդաբով գային մեր տուն, նստեին, ուտեին, խմեին, ես գնայի սենյակ, մեկ է ղռղռոց, ձեն, ձուկ լսեի, գայի, տենայի, էս քաղաքականության թեմայով հո իրար չեն բզկտում, Արամ Խաչատրյանի սուսերով պարը դրել են ու իրար փոր են թափում։ Էս բարեկամները հելնեին գնային, էս իմ կիսուրը կարմրած, ճնշումը բարձր, ներգանգայինը ձեռը, այ սենց փրփրած խոսար, գնար էս կողմ, գար էս կողմ, գնար էս կողմ, գար էս կողմ։ Ինձի ֆռար ասեր. «Լսի, բա դու ում ես ընտրելու»։ Ասեի, չհամապատասխաներ իրա սպասվածին, կպներ իմ գլուխը, զանգեի մարդուս, ասեի. «Սաքո, կարաս գաս մինչև ընտրությունը անցնելը մամայիդ բեզվուկի վրա տնես»։ Անեց հանրահավաք անում, գլուխս գնաց։ Այդպիսի նախընտրական սերեմուզյու։